Ուսումնավարժության թեման ուժեղ երկրաշարժի հետևանքների վերացման ժամանակ փրկարարական և վթարավերական գնողական աշխատանքների կազմակերպումն էր, նպատակը նման իրավիճակում ոչ միայն փրկարարների, այլև կառավարման համակարգի մյուս օղակների աշխատանքների համակարգումը և պարտականությունների հստակեցումը։ Ավարտական գործողություններում ներգրավել են ուսումնավարժության գրեթե բոլոր մասնակիցները մասնագիտացված տեխնիկայով։ Խնդիրը բնակելի բազմահարկ համալիրում տուժածներին գտնելն ու անհրաժեշտ օգնություն ցուցաբերելն է, ընդհանրապես նաև շենքի տարբեր հատվածներում բռնկված հրդեհի օջախների մարումը, սանդուղքներ, ճոպաններ և բազմաթիվ այլ հարմարանքներ այդ նպատակին են ծառայում։ Փրկարարների հետ ավարտական գործողությանը ներգրաված են նաև բուժաշխատողները։ Տեղում բացազատված կետերում պայմանական տուժածներն առաջին օգնությունն են ստանում յուրաքանչյուրը ըստ անհրաժեշտության։ Կատարվող աշխատանքներում ներգրավել են նաև անօդաչու թռչող սարքերը, ավերածության ծավալները գնահատելու և իրականացվող որոնողափրկարարական աշխատանքների ընթացքին հետևելու համար։ Մեկ այլ կետում մասնագետները պայքարում են քլորի արտահոսքը կանխելու համար, իսկ ավելի հեռվում Հայաստանի Հանրապետությունից ժամանած հատուկ տեխնիկական միջոցների ներգրավմամբ անտառային հրդեհն է տեղայնացվում և մարում։ Այս հրապարակում յուրաքանչյուրը գիտի իր անելիքը և վստահեցնում է, ունակ է դա իրականացնել ոչ միայն ուսումնավարժության ընթացքում։ Ես համոզված եմ ավելի քան, որ սա ոչ միայն ուսումնավարժության ժամանակ է այսպես հարթ ընթանում, այլև աստված մի արասի արտակարգ իրավիճակներում, արտակարգ պատահարների դեպքում նման ձևով թե Հայաստանի Հանրապետությունից և թե մեր փրկարարական ծառայությունները և թե բոլոր գերատեսչությունները շահագրգիռ, որոնք օժտված են փրկարարական, վթարավերականական, որոնողական աշխատանքներ իրականացնելու, կատարելու են իրենց արժե դրած խնդիրները բարեխիշորի։ Я уверена в своем коллективе, лишний раз подтвердился вот сегодняшний день, что мы будем стараться, готовы всегда помочь нашему народу. Նման ուսումնավարժությունների կարևորությունն են ընդգծում դպրոցների ներկայացուցիչները։ Քանի որ ծնողները վստահում են մեր կոլեկտիվին և մենք պատրաստ կլինենք մեր երեխաներին փրկենք այդ դժվար իրավիճակից։ Փրկարար ծառայության տնօրենը ուսումնավարժությունն ամենից առաջ կարևորում է որպես այս ոլորտում հայկական երկու պետությունների համապատասխան կառույցների համագործակցության առաջին փորձ տեխնիկական նոր միջոցների ներգրավմամբ։ Երկու կողմերից էլ մոտավորապես 110-120 ազնակազմ և տեխնիկա ենք օգտագործել վերգետնյա և օդային հետախուզություն իրականացնելու համար սարքերն ենք օգտագործել, պլատակների տակից մարդկանց տուժածներին հայտնաբերելու նոր սարքավորումներն ենք օգտագործել, կալմար տիպի և իհարկե տեխնիկան, այսինքն մեքենաները Isuzu և հրդեհաշիժման համար և վերելակային այդ մեքենաները, որոնք որ վերևի հարկերի մարդ տուժածներին են տարհանել, այսինքն հիմնական օգտագործված տեխնիկական միջոցների 60% կարելի ասած ամբողջը նորացված, թարմացված պարկի տեխնիկաների։ Համատեղ ուսումնավարժության արդյունքները բարձր է գնահատում նաև Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարը։ Իհարկե կարող են լինել յուրաքանչյուր ուսումնավարժանքի ժամանակ բացթողումներ, թերություններ, որ կշտվի, բայց կարևորը առաջին քայլը արվեց, կարևորը մենք կարողացանք միասին կատարել ուսումնավարժանք և յուրաքանչյուրը պետք է իմանա, տեսնի իր դերն ու տեղը։ Գնահատականը իհարկե կարելի է գնահատած լավ, որովհետև գերնպատակը նա էր, որ ասենք երկու համատեղ, երկու երկրների փրկարարական ծառայությունների համատեղ գործողությունները համակցվեին և իրականացրին այս աշխատանքները, կարելի ասած, որ ստացվեց։ Համատեղ ուսումնավարժանքը նաև առկա թերությունները վերհանելու առիթ էր, օպերատիվ արձագանքման խնդիրներից մեկը Երևանի և Ստեփանակերտի միջև հեռավորությունն է, Արմեն Երիցյանը ժամանակում շահելու տարբերակ է մատնանշում հետագա ուսումնավարժությունների ժամանակ։ Մեքենաները, որ արագ կարող են գալ, 4-5 ժամում են ստեղելում, բայց մյուս մեքենաները ավելի ուշ, դա կնշանակի, որ մենք պետք է զարգացնենք մեր ավիացիան։